ես ոստիկանության պետի առաջին տեղակալ էի, երբ հրավեր կստացա և որպես արտակարգ իրավիճակների նախարար նույնացեք ռուսական կողմից, և ես հենց առաջին օրն էլ ասել եմ, որ ես իմ աշխատանքը, որ կատարում եմ որպես արտակարգ իրավիճակների նախարար, ես պետք է կատարեմ, և ես այն ժամանակ, երբ հրաժարականը ներկայացրեցի, օրինակ ռուսականից ես չի ակնկալում, որ պետք է լինեմ նախարար. Ես պարզապես այն ժամանակ, որ օրինակ ռուսականը հայտարել է, որ լինելու է Սերժ Սարգսյան կողքի նախագահի կողքի, ես նույնն էի հայտարել. Եվ երբ ընդդիմությունը, ես ընդդիմությունը ասաց է, երբ օրինակ ռուսականը որոշեց, որ իրենք չպետք է լինեն կոալիցիայում, ես իմ որոշումը կայացրեցի, որ ես չեմ կարող ընդդիմություն լինել. Ինչու չեք կարող պարտադրել? Ես գտնում եմ, որ ես գործադիրում կարող եմ աշխատել շարունակել, եթե այն հնարավորություն եւ այդ հնարավորությունը ստացել եմ, եւ ես կաշխատեմ շարունակել։ Դուք մտադիր եք այլ կուսակցության անդամ դառնալ? Չեմ կարծում, որ ճիշտ, գիտեք ինչ, անցել են ժամանակները, որ Ես անձամբ որոշում եմ կայացնում եւ իմ փոխարեն ոչ ոք որոշում չի կարող կայացնել։ Իսկ դուք դեմ եք եղել, որ օրինակ երկիրը դառնա անդիմադիր կուսակցություն այդ խորհրդի ինստիտուտի։ Դա իհարկե իմ անձնական կարծիքն է։ Հա, ձեր։ Իսկ ճիշտ են տեղեկությունները, որ պահանջվել է վարչապետի պաշտոն պարոն Բաղդասարյանի համար, սակայն մերժում է ստացել, որից հետո նոր օրինակ երկիրը դուրս է եկել։ Ինչու դարձավ անդիմադիր։ Ես չեմ կարողացել, որտեղ խորհրդակցությունը առանց մեզ է եղել։ Օնախարար, իսկ մյուս երկու նախկին հայկական նախարարների հետ խորհրդակցել եք։ Պայմանավորվածություն եղել է երեքի միջև, որ միասին դուրս գաք, չէ՞։ Մենք առանձին զրուցել ենք եւ յուրաքանչյուրի ոքի որ համընկավ, ինչու համընկավ։ Մենք երեքով նստել որոշել ենք, երեքով որոշում ենք այդպես։ Երեքով եք որոշում դարձել։ Շատ շնորհակալ։ Դա անակնկալ էր Արթուր Բաղդասարյանի համար, ի՞նչ եք կարծում։ Չէ կարծում։ Լավ, ինո փրծավ։ Ինո փրծավ, երեքը, վсё։